Ինչի 2010-ից հետո Ռուսաստանը սկսեց աննախադեպ զինել Ադրբեջանին։ Այդ ժամանակ էլ հո Սերժ Սարգսյանն էր, Նիկոլ Փաշինյանը չէր։ Դե թող ասի, որ Սերժ Սարգսյանն էլ է դավաճան։ Ասել է, որ շատ հեշտությամբ 2018 թվականին իշխանությունը հանձնել է Նիկոլ Փաշինյանին, ես զանգել եմ, հարցրել եմ իրավիճակը կոնտրոլից դուրս է գալիս, ասել է չէ, իրավիճակը վերահսկողության տակ է։ Այսինքն ոչ ուղղակի ձևով էլի մեղադրել է Սերժ Սարգսյանին, բայց նաև չի բացառել, որ գաղափարական միասնություն կարող է լինել 2026 թվականին։ Այսինքն էլի հակասություն, գաղափարական միասնությունը Գյումրիի նման մեկի հետ ով իշխանության ա բերել Նիկոլ Փաշինյանին, որը իրենց համար դավաճան է, կոնտրոլի տակ էր, այդ կոնտրոլի տակ եղած ժամանակ նամակ էիր գրում, ասում էիր Փաշինյանը շատ լավ բան է արել, որ հեղափոխություն է արել, մեթոդների մասին Շարմազանովն էլ տենց հուզված կարդում էր, չէ՞, այս ինչ էիք ասում։ Այսինքն դու ուզում ես տենց հրեշտակ երևաս, որ դու Սերժ Սարգսյանի կողմն էիր, գիտեք, այստեղ Ռոբերտ Քոչյանը դեպ խորամանկում է, գավառական իհարկե միամտությամբ, ուզում է ասի, Սերժ Սարգսյանին հասկացնում է, որ դու ես բերել Փաշինյանին, ես քեզ զգուշացնում եմ, բայց երբ որ հետ են գնում եւ տեսնում ենք Ռոբերտ Քոչյանի ցնծությունը Փաշինյանի իշխանության գալու ժամանակ, չգիտեմ ինչով էր պայմանավորված, մենք հասկանում ենք, որ մի կողմից Սերժ Սարգսյանն էր զանգում, մյուս կողմից նամակ էր գրում, որ դուր գա Նիկոլ Փաշինյանին, այնպես որ այս անձնավորության որևէ ասած քննադատության չի դիմանում։